2016 год стал рекордно теплым для Аляски. Тяжелое климатическое... Բարի երեկո, ես Մուրադ Մարտիկն եմ, և դուք դիտում եք Family Fight Show, ընտանեկան մարտական ակում։ Եթե դուք գնացել եք կիսաբաց լուսամուտներ և ձեր ընտանեկան խնդիրները լուծում չեն ստացել, ապա հրավիրում ենք մենամարտելու ձեր ընտանիքի անդամների հետ մեր ռինգում Family Fight Show! Ես ի՞նչ եմ։ Եվ այսպես, այսօր կմենամարտեմ Պողոսյանների ընտանիքը, հարցն ընդեմ Սկեսուրի, առաջին ռաունդ։ Եվ այսպես, Սկեսուրը առաջին վարկյաններից անցնում է հարցակման, ոտքով հարված հարցի գլխին, հարցը ուշատապ ընկնում է, 1, 2, 3, հարցը ոտքի է կանգնում։ Մալադենց! Նա բռնում է Սկեսուրի պարանոցից և կատարում խեղտող հնարք, հաղթանակն արդեն հարցի ձեռքերում է։ Դզեց! Բայց ահա, ռինգ է մտնում տալը և սկուտեղով հարվածում է հարցի գլխին։ Լայք վարա! Հարցը ուշատապ ընկնում է և մրցավարը կանգնեցնում է մենամարտը։ Վաղաժամ հաղթանակ, մայր և աղջիկ ճախճախեցին հարցին։ Որտեղ երկուսով են, Զասուտի տարին։ Ես լանան էր։ Ինչ ա եղել, Լանա։ Լանա, ասա, ինչ ա եղել, աղջի, վայ։ Հանձոր, կշվեցի, 44 կիլո ես դարձել եմ 40 կիլո։ Լուրջ ես ասում։ Դա, էտը տակայի տրագեդիը։ Ես էլ ասեմ, ինչ եմ սկսել ծանր կայլե։ Էտ մի կիլո եմ պատճարով։ Դա, սմատրի, կարում կայել եմ նորմա։ Լանա, ինչ ես անկապ բաներ խոսում, դուք ես ներճանշել ես։ Նետ, Սամսոն, շո, սետվը դյան նչնայեմ, ես դիետա եմ պահում ու մարձվում եմ։ Մի հատոլ կշրվի։ Այմ արդ, ես իմ կաշը գիտեմ։ Ինչ կանա։ 82 կիլո։ Մի մեծ նաչենի, կանգնի, կշրվի։ Վայ քուարա! Բոժը! 150 կիլո? Այս ես եմ ես չաղաց է, բայց վերջ անգամ կյանքս, որ կշրվել եմ, 82 կիլո էի։ Սամսոն, վերջին անգամ մետը կագդա։ Դեմի 10-րդ դասարանում։ Շինքեր ես խոսում, Սամսոն։ Արա ես տարիներ ընթացքում ես ինչ ձևյաս գնդլցա։ Բայց ես որ վրես նայում ես հեշ չեր ում, չէ որ 150 կիլո եմ։ Զմալ չի, Սամսոն, վսյո։ Դու էլ ես ինձ հետ համ դիետա պահում, համ մարզում։ Լավ, լավ, ոնց ասես կյանքս, ոնց ասես։ Ինչ ես անում, հարևաններին եմ նայում հեռադիտակով։ Ահա
Այսինչ ես ընդ երջանիկ։ Սիրահարվել ես։ Հա։ Ու։ Զուգահեռներից Նելին։ Նելին։ Նելին են աղջիկը, չի՞ որ երազումը մոդել դառնա։ Հա, հիմա էլ գեղեցկության մրցույթի է մասնակցում, որի փուլերից մեկը ինտելեկտուալ է։ Այսօր էլ գալու է հետս պարապի։ Պարզա, իսկ դու դրանից օգուտ ունես։ Հա, ասել է, որ հաղթի բեմից շնորհակալություն է հայտնելու իր ծնողներին, Աստծուն ու մեկ էլ ինձ։ Այդքանը։ Նենց ես ասում այդքանը, այս երկու տարիա քո փոխարեն դասերն եմ անում, մի անգամ շնորհակալություն չասեցիր։ Հա, չնայած որ ես մտածում եմ ճիշտ ես ասում։ Լավ, գնամ ինձ կարգի բերեմ։ Սանրը սուր է։ Ես ինչ անիմաս ծախսվեցի ես։ Թու արա։ Ինչ է եղել։ Անիմաս ծախսի տակ եմ գա։ Ինչ ես արել։ Ես մեր թաղում չայի ապարատ էին դրել, ով գնում գալիս էր չայից խմում էր։ Ասեցի ես էլ առնեմ, 100 դրամը կցեցի, չայը վերցրեցի, ֆու, ջուլիկ էդի զզվելի էր, էդի դաշը չայ չէ, ջրաներկ էր, ու 100 դրամը ստեց ընկավ ջուրը։ Լավ, թեթև դար, ես է չայ կդնեմ, հա։ Հայլի կյանք, էն քո տնական արքայական չայից դիմեդ խմեմ։ Ես է կդնեմ։ Դիանուշարը։ Այսի ուրիշ բան։ Ջոլիկ, պատկերացնում ես, դրանք այդ ջրաներկը խմում էին ու իրանց լավ էին ազգում։ Պատկերացնում ես, քո չայից խմեին, ուշքները կգնար։ Ավելի լավ միտք է, Ջոլիկ, արժե չայի ապարատից առնել, սաղ այդ ապարատից կօգտվեն։ Հա, բայց դու փող չունես ապարատի։ Հա, այդ էլ ես ճիշտ ասում։ Մի հատ արի ես հարդուկը շարունակի, ես գնամ զուգարան գավելի։ Լսպասի, յանիմ ձեղերով չեմ կար, այդ իսարկեմ, պրինցիպի կարամ, ապարատ եղաց ինչը, սես մեծ ինգել դողում, սխոցուս ես կպատ երդ։ Շաբո, ես ինչ արեցիր։ Վայ կորամ։ Իա, ես շոնս պճանցավ, էլ չեմ կարահակնեմ։ Ոչ ինչ կնիկ, մետ ուժեղ բիզնեսը մտացել, էտի որ խոդի տանք, ինչքան շոր ուզես քեզ կառնենք։ Դու ինչքան բիզնես ես մտածում, այդքան մենք պարտքերի մեջ ենք խրվում։ Չէ, էսի լրիվ ուրիշ բան եմ գծագրել։ Բարև ձեզ, ես Ռոբիկ Քեզանյանն եմ, այսօրվա իմ հերթական սարսափազդու տեսահոլովակում ես ձեզ ներկայացնելու եմ հայ սերիական մարդասպանների թոփ տասնյակը։ Գնացինք 10-րդ հորիզոնական Արտաշատյան փորթոցի կացնով կամ մսագործ բաճիկի արկածները։ Մամե։ Հա, էս ի՞նչ է։ Շատ դժվար է պատասխանել եմ, երկու տարբերակ ունեմ, բայց չեմ կողմնորոշվում։ Երևի սան էր։ Էդ հեգնանքդ մի կողմ դիր, քեզ քանի անգամ եմ խնդրել, իմ սաներով մի սանրվի։ Նայ վրեն ինչքան մաս կա։ Աղջիկները ամեն անգամ սանրվելուց այսքան մազ են թողնում սանրի վրա։ Զարմանում եմ, ո՞նց չեն քաչարանում։ Ես էլ սրանով չեմ սանրվելու։ Էդի մազերը չեն։ Ո՞նց քո մազերը չեն։ Այս մազերի վրայից քո շամպունի ու քո ստի հոտն է գալիս։ Լավ, էլ չեմ սանրվի։ Ամեն անգամ էդ ես ասում, դրա համար նոր սանր եմ առել։ Ես մեկը պահի քեզ։ Ու չփորձվես այս սանրով մազերդ սանրես։ Ասեցի էլ ձեռք չեմ տա։ Ես գիտեմ, որ Մանեն մեկը սանրվելու է այս սանրով։ Դրա համար ինքը իր սուտ խոսալու համար կպատժվի։ Թաղում ինչքան շուն կա, բոլորին սանրել եմ այս սանրով։ Պատկերացնու՞մ եք ինչքան տիզեր կան վրեն։ Այդ տիզերը այնքան կեղտոտ են, որ այդ տիզերի մազերի մեջ էլ տիզեր կան։ Լավ, վստահում եմ քեզ, ես սանրը թողնում եմ այստեղ։
Երբ պատրաստ կլնի? Ուժը գատովը. Ես ենք ուտելու? Հա, ավոկադոն ուտենք գնանք մարձվելու. Բայց ես անով չեմ կշտանարա. Սամսոն, նի նատը, մորացել եք, մենք դիետա ենք պահում. Է, այլի պահենք, բայց կազմից միատ կուշ փորով հաց ուտենք, նոր պահենք, էլի? Նի նչինայ, ասեցի նետ, ես. Լավ. Наелся? Э? Ладно, все, пошли. Ну, давай. Пошли. Раз, два, три, четыре. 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 Продолжаем, продолжаем, Самсон. Ага. Կյակս, կոգորդս չորացել, միատ գնամ ջուր խմեմ գամելի։ Բիսրը դովկը։ Վտարոյ պատխոտ։ Տրի չտիրի։ Տրի չտիրի։ Այ, սողված մեր հարա։ Բայց ես աթենքի պելմենները շատ արագ են լինում։ Սամսոն, արագացրու։ Եկա, կյանքը սեկա։ Eka, eka! Давай, Самсон, продолжай за мной. Раз, два, три, четыре. Раз, два, три, четыре. Раз, два, три, четыре. Раз, два, три, четыре. Ինչես կաննես, Самсон, давай делай! Կյանքս, ես ջուրը չի հագեստում, միատել խմեմ, էլի? Արագացրու բիստրա. Три, четыре. Три, четыре. Եկար, Սամսոն, դավայ, գնում ենք այգում մի քիչ վազենք։ Այգում? Դա։ Կյանքս, բա որ ես ծարավեմ, ոնց եմ գալու խոհանոցից ջուր խմեմ։ Ուս մի ագիզացիլն դու ջուրը խոհանոցից խմես, բա դարոգի կմտնենք մագազին ջուր կառնենք։ Давай, давай, шевели булками. Пошли. Ես իմ քո համատեղ բիզնեսն է, չայի ապարատը։ Սրանից ի՞նչ չայի ապարատ, ես ուղղակի յաշիկ ա։ Ես ուղղակի յաշիկ ա, որտեղ դու հենց մեջը չես։ Այսինքն։ Բացատրեմ, հաճախորդը մոտենում ա, կոպեկը այստից գցում ա, դու էլ ներսից չայը պատրաստում ես ու տալիս ես հաճախորդին։ Ես ես յաշիկի մեջ չեմ մտնի։ Ջոլի քեզ նվեր ունեմ։ Էդ ինչ ա։ Ես նվեր քարտը։ Սրա մեջ գումար կա,
Կարաս վերցնես, գնաս խանութ ու մեջի գումարին համապատասխան ինչ ուզում ես քեզ առնես։ Լուրջ ես ասում, ես ինձ։ Իհարկե, Ջուլի, քո համար ամեն ինչ։ Տեսի դեմն տոփի մեջ, որ մտնես մեջը վերցնես։ Է, ոնց է տեղը թալմարա։ Հա, հա։ Հենա, ոնց որ կլեն տա գալիս։ Բարև աղբերջը։ Բարև ձեզ, էս ինչ ա։ Էս չայի ապարատա։ Ինչ։ Հա, 100 դրամ կցում ես, տնական չայ ա տալիս։ Ուզում ես փորձես։ Հա, կարելի ա։ Հեսա կլլի։ Կարաս վերցնես։ Շուտ արա, ձերս վառեց։ Էս մեջը մարդ կա։ Հով, էսի քո խնդիրը չի, թե մեջը ինչ ա, սա կոմերցիոն գաղտնիք ա։ Լավ, փորձի։ Ոնց նա։ Շատ լավ նա։ Դե գնա, թաղում ինչքան պարապ մարդ կա, բոլորին ասա, որ դա ուժեղ չայի ապարատ կա։ Ջոլիկ, այս ելավ հայավարի, հեսա կլենտերը կլծվեն։ Դե դուստե աշխատի, ես գնամ տելևիզորն եմ։ Ոնց, ես ինձ մենա, կես թաղում ստեղ։ Է, հապը մնամ ինչ անեմ։ Այս որ երկիրն ա։ Հնդկաստան։ Ոչ, Մոնղոլիա։ Եսի ես քույրդ տարօրինակ չնայում էր վրա։ Չէ, տարօրինակ չի, ինքը շատ ա սիրում ձողիկներ, որոտում ա դեմքը երջանկանում ա։ Այ, ես որ երկիրն ա։ Հիմա էլ ոնց որ քույրդ նկարում ա մեզ։ Կներես, մի ռոպե դուրս կգաս։ Ինչի համար ես նկարում։ Ոնց որ առաջին օրն ես ճանաչում։ Նկարում եմ, որ դասանցիներին ցույց տամ ու խնդան քո վրա։ Ինչ կար խնդալու։ Դենեն սիրահարված դեմքով ես նայում, որ սիրտս խորնում։ Ես երտեղը ամաչում եմ։ Ես քո ցինիկ բնավորության պատճառով ոչ ոք քեզ չի սիրելու ու ամբողջ կյանքում մենակ ես մնալու։ Ապրես, դե արի գնանք սենյակ, էլի քեզ նկարեմ։ Տիզոտ սանրը։ Չէ, Նելի, մի սանրվի դրանով։ Միաժա։ Հանի շուտ։ Խրճվել եմ ասերից մեջ, մի քաշի։ Դուստեղ, հա։ Ես ինչի չի նկարում հեռախոսս։ Ես անտեր հեռախոսի մեջ էլ տեղ չկա։ Հենց ես պահին պետք ա լցվեր։ Խաղում ա հիմա։ Հլը սպասեք, չկանգնեք, մի հատ վիդեո եմ ջնջում, որ տեղ ազատվի։ Բայրենի մեկը։ Սանրը մնաց մազերիդ մեջ։ Չգիտեմ ինչ կատարվեց, բայց ես քո համար գժվում եմ։ Что это? Береги, я вам покажу, папе Чула. Народ, привет, Алёня. Шабо! Шабо! А им чай кокник. Хлынай чай цахылов, ինչ կան փող ենք աշխատել. Ես ինչ կան։ Ստեղ մի 30,000-ի կոպեկ կլինի։ Լուրջ ես ասում, Ջուլիկ, պատկերացնում ես, որ ես քրչոտ տեղ այդքան փող ես աշխատել, բա որ ես քեզ տանեմ հուսային պողոտա դնեմ, ինչ թվեր կաշխատես, կկմփսնես, Ջուլիկ! Աշկիս մեր սևորերը անցյալում են։ Անցնում են կյանքիս, ախ կատորերը, ախ կատորերը։ Ահ
Վերնում եմ Սամսոն, այդը ատավոնչ տով կյանքում չես վազել Լավ չեմ Ելի հարևաններին ես հետևում Ահեն Չեմ հասկանում, ինչ կա տեղ հետաքրքիր Ես մեր նոր հարևանների կինը իր ամուսնուն դավաճանում է Ո՞նց Ամուսինը բժիշկա, հենց որ գիշերը գնում է հերթապահության, կնոջ սիրածը գալիս է իրենց տուն։ Չհասկացա, ես մի կտոր բրոկոլին եք ուտելու։ Դա, մինք բլիժայշի 10 օրը մենակ կանաչ բաներ պետք է ուտենք։ Կանաչ խորոված չկա։ Դա իսկ դա տատի, մի հատ եմ ասում։ Կոպեկը կցում են, չայը սարքում տալիս ես։ Հենց չայը պրծնում ես, զանգում ես ինձ, ես չայը բերում եմ։ Պարզա։ Պարզա, տղա ջան, հասկացա։ Պարուկամ։ Պարուկամ։ Ոչ մի դիետա! Ես ոչ մի բան չեմ պահելու! Սամսոն, նուկը դայ սիտա կալբասով! Գնաս տեղին դեռ չես ագս կկծել! Այ, հագով պես ինչ ես անում! Հագով պես ինչ ես անում! Սամսոն, միշտա! Սամսոն!